44 օրյա պատերազմի ընթացքում արված այս լուսանկարներն ու տեսագրությունները աշխարհին ներկայացրեցին հայի ազատատենչ տեսակն ու հայնիքի համար միջև վերջ պայքարելու անբարան պատրաստակամությունը։ Նրանց մեջ ավերժացած հայնիքի պաշտպաններից շատերը անմացան նաև պատերազմի դաշտում, սակայն շնորհիվ վավերագրության այսօր հպարտ ու պարզաճակատ նայում են մեր և գալիք սերունդների աչքերին։ Այդ լուսանկարներից մեկի երոսի ժպտացող հրետանավորի մասին է մեր պատմությունը։ Կոլյա Նիկողոսյանն նրա անունով, այդ լուսանկարը պատերազմի օրերին էր արդեն հայտնի դարձել, տեղեկատվական շտաբ Արցախի, երբ լուսանկարը տեղադրել էր իրենց էջում, հարազատները այդ լուսանկարները վերցրել, տենց ինչ-որ լարտվականների են տվել, բան, տարածում էին այդ լուսանկարները, ու չեմ հիշում ոնց, բայց այդ լուսանկարը այսպես վերնագրվել է ժպտացող հրետանավորը, քանի որ ֆոնին երևում էր, հրետանին երևում էր, ու ինքը այսպես ամենայն անկեղծությամբ ժպտում էր, այսպես վերնագրել են հրետանավոր, ժպտացող հրետանավորը։ Ժամկետային զինվոր Կոլյա Նիկողոսյանի կենսագրությունը սկսվում է այստեղ, Ջրաշեն համայնքում, այն օրն ու այն ժամին, երբ Նիկողոսյանների ընտանիքում ծնվեց այդքան սպասված զավակը։ Երեք աղջկանիցս հետո 11 տարվա տարբերության ծնվեց իմ տղան նույն ամսին նույն օրը, որը որ երրորդ աղջիկս էր ծնվել։ Իմ համար էլ շատ սպասված, իմ փոքր աղջկանից հետո 11 տարի հետո դժվարությամբ ունեցանք, մեծ սիրով, մեծ փայփայանքով։ Ես իր առաջի դարսարան գնալուց դասատուն ա իր հետ նկարված։ Թերթելով որդու լուսանկարներն ու վերապրելով դրանց հետ կապված պատմությունները, Նիկողոսյաններն ասում են. Կոլյան ճակատագրի ամեն մի փորձություն ու դժվարություն ընկալում էր որպես ինքնադրսևորման և կայացման հնարավորություն։ Իր մոտ դժվարություն բար չկար, ուժեղ կամքիդ էր մարդ էր, մի հատ բան չէր թողի, որ հանկարծ մնա անգերոջ վրա, միշտ ինքը ձգտում էր, որ օգուտ տված լինի, ինքը հարած լինի։ Որ ասում ինք տղես, ես շատ եմ քո համար օնանք ստանում, փանակի համար ասում եմ, մամ ջան, տղեն պտի ծառայի, պտի ծառայի տղեն, ասում էր, են տղեն, որ չծառայի, ինչ տղայա։ Կոլյայի կամային հականիշները վառ դրսևորվեցին հատկապես պատերազմի օրերին։ Լավատես ու հաղթանակի հանդեպ անսասան հավատով լցված զինվորը այդ նույն վստահությունն ու հավատն էր փոխանցում նաև հայրական տանը, նրա երախոսազանգերին սպասող ծնողներին։ Ասում եմ տղես, ուշադիր լինի, ընկերներիցդ մի հեռացի, մնա ընկերների կողքին, մամ ջան, որ ամեն մեկս փախնենք, պահկվենք, բա ով պտի սաղթիրապետ։ Չէ, ասես, մամ ջան, մենք մեր գործնա պտի անենք։ Ուննս էր խոսում ու իրա խոսալուց էլ, որ չէր կարա, հանկարծ մտածեր, թե ես մի ինչի մի քիչ ընկճված խոսես կամ շատ պարս ռիսկով չէր ընկճվում, չէր փախկվում, ստարադապետ կատամ կրակի վաղ պրիտալ։ Պատերազմի առաջին իսկ օրը կամավոր ռազմաճակատ մեկնած Կարեն Գևորգյանն ասում է, նշանառու հրետանավորը պատերազմի ընթացքում աչքի ընկել ոչ միայն իր լավատեսությամբ ու արիությամբ, այլև անվրեպ ու անհամար խոցումներով։ Կրակը լավ էինք տալի, պրիցելն էր տալի, այսպես ասած, որ կապը տալիս էինք, ասում ենք չկան էլ, ագր շատ ուրախանդատենցը, դե միշտ վիրավորական բարերով էինք արտահայտում այդ վաղ, դե իմաստը չեմ կարա ասել, բայց ցույց է, դե որ արտահայտում ես, որ հոգով ես խոսում, դե դի զգացվում է, ինքը միշտ հոգով հեսա պետք կրենք, պետք առաջ գնանք, ուրիշ ձև չկա, ուրիշ տարբերակ չկա։ Պատմում են, ասում են, որ ձենը, որ գալիս էր այդ անոթաչուների այդ տզոցը, ասմա սաղթրում ենք, ասմին Կոլյա ջան, ասմին թրի խրամատը, թրի խրամատ, ասմա ասես ձերները բացում էր, ասում էր, որ սաղս թրնենք խրամատ այդ տականքների վրա, ով պիտի անձրև թափի։ Ամենը կտրուկ ու անդեռնալիորեն փոխվեց 2020-ի օկտեմբերի 31-ին, երբ դադարեցին հնչել հեռախոսազանգերը, իսկ Տիկին Նելին տեսավ չարագույժ երազը։ Մի օր առաջ էր ազումս տեսա, ասես ջուրը քշա ստանում էր, ասես բայ երեխես ընկավ ջուրը, գցի որ շորը հանեմ, շորը մնաս ծեռի, չտեսա, ասես բա քորանամ ես։ Մի քանի օր անդադար փնտրտուկներից ու հեռախոսազանգերից հետո միայն ծնողներին հասու դարձավ իրողությունը։ Գնում են սնարյադները բերում են, դատարկելու ժամանակ անօթաչուն խփում է, 8 հոգի են ելնում, 3-ին այդ վալնան թռցնում է դուրս, որից մեկն էլ իմ բալենն է ելնում, ու արդեն սկսում է այդ դատարկած սնարյադները բանանել, տրակել։ Ոտով վիրակապեցի, ռեմենով թևնե վիրակապեցի, դե անդադար որ գտնում ես տարիատները, նա չոր հանգիստեր կարը մոտիկանային, Կոլյա նորմալ է, ես այդ հալենք տուն արսանիքիտ մնանք։ Օգնության հասած տղաները անհապաղ կազմակերպում են Կոլյայի տարհանումը դեպի մոտակա բուժհաստատություն, սակայն ավաղ, բժիշկները անզոր էին փրկելու զինվորի կյանքը։
Սիրասեինակ նա։ Կոլյայի զոհվելուց հետո ծնողները վերանորոգեցին ու հուշանկյունի վերացեցին նրա սենյակը, դրանում ամփոփելով որդու պատվոգրերը, անձնական իրերը, խիզախության և նվիրումի համար ստացած մարտական խաչ, երկրորդ աստիճանի շքանշանը։ Այնտեղ թմբի վրա դրած այլ է, որ խփերած նարյածս ծակերը գլխին չի ելիս ժամանակ։ Օրեր առաջ, ապրիլի 4-ին, Կոլյա Նիկողոսյանի ծննդյան օրն էր։ Ժպտացող հրետանավորը դարձավ 21 տարեկան։ Դրան նախորդող գիշերը զինվորի մայրը երազում կրկին տեսավ իր զավակին։ Ամբողջ գիշեր չքնա, իսկ քոն չունեմ Կոլյայից, հետո էլ բաբշե քոն չունեմ։ Ասի շկլնի աստվարճան, խնդրում եմ, ասի կորնեմ իմ գրոպե քնեմ, ասի որ առավոտել եմ իմ բալի արարողություններն անեմ, այդ իմ գրոպեն քնա, այդ իմ գրոպեն քնա, դասընկերները դինամիկներով, բաներով եկան, ծնունդ ենք եկի, ասեց Կոլյայի, ասեց ամուսինս խնդաց էլի, ասեց այ երեխեք ջան, ասեց որ եկեք ծնունդին, ասի ախար իմ Կոլյան բաճկս, դուրը բացեց, ասեց մամ ջան, ես ստեղ եմ, ես գիտեմ որ դու իմ ծնունդն եք անում, խնդալով այդպես բարելով մտավ ներս, ստես երեխիս որդեն իմանում է, որ իր ծնունդը նշմեք ու ամեն տարի իր ծնունդը մենք նշենք։ Այդ երազը, որ դու խոսկերն ու ժպիտը կրկին թևեր տվեցին հուսատության դուրը հասած մորը, փոխանցեցին ժպտացող հրետանավորի ծնողին հարիր հպարտությունն ու գլուխը բարձր հայրինի օղի վրա կանգնելու վճռականությունը։ Ժպտացող հրետանավորն է մեր, այդ ուժը, հեռանդը փոխանցեց մեզ ինքը, փոխանցեց մեզ ու միշտ էլ ասում եմ մամ ջան, ես ձեր հետ եմ, իմ ժպիտը ձեր հետ է, ու տենց է ժպտալով իրան միշտ հիշում ենք։ Ներսես Իվանյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։